Եվրոպական հանձնաժողովը կողմ է Ուկրաինային Եվրամիության թեկնածու անդամի կարգավիճակ տրամադրելուն։ Ուկրաինային թեկնածության կարգավիճակ տրամադրելու համար Եվրահանձնաժողովի դրական եզրակացությունը Ուկրաինայի անդամակցության ճանապարհին ընդհանրմեն առաջին քայլն է։ Դաշինքի անդամները հարցը պատրաստվում են քննարկել հաջորդ շաբաթ Բրյուսելում նախատեսված գագաթնաժողովին։ Եվրոպական ընտանիքում Ուկրաինային ընդունելու առաջարկին պետք է հավանություն տան Դաշինքի բոլոր 27 անդամները, որից հետո Կիևից կպահանջվի երկար ու բարդ ճանապարհ։ Նախ եւ առաջ բարեփոխումների կոռուպցիայի դեմ պայքարի հարցերում։ Միացյալ Նահանգները Ուկրաինային մատակարարել է խոստացված բոլոր 108 M777 հաուբիցները եւ դրանց համար նախատեսված ավելի քան 220 000 արկ։ Ավելի վաղ Միացյալ Նահանգները հավանություն էր տվել Ուկրաինային համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր մատակարարելուն պայմանով, որ Կիևը չի օգտագործի դրանք Ռուսաստանի Դաշնության տարածքին հարվածներ հասցնելու համար։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հրապարակային խոստում է տվել, որ Ուկրաինան կկատարի այդ պահանջը։ Սանկտպետերբուրգում հունիսի 15-ից 18-ը կանցկացվի Հոբելյանական 25-րդ միջազգային տնտեսական ֆորումը։ Ֆորումին կմասնակցեն ավելի քան 90 երկրի ներկայացուցիչներ։ Այս տարի գլխավոր թեման կդառնա փոփոխվող աշխարհում նոր հնարավորությունների որոնումը։ Ֆորումի հիմնական գործարար ծրագրերը բաժանված են 4 թեմատիկ ուղղությունների՝ նվիրված գլոբալ և ռուսական տնտեսությանը, սոցիալական և տեխնոլոգիական օրակարգին, մարդկային ներուժի զարգացմանը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը սկզբունքորեն հավանություն է տվել Աֆղանստանին անհրաժեշտության դեպքում որոշակի քանակության հացահատիկ հատկացնելուն։ Այս մասին ասել է Աֆղանստանում Ռուսաստանի Դաշնության նախագահի հատուկ բանագնաց Զամիր Քաբուլովը։ Նրա խոսքերով Աֆղանստանում տնտեսական իրավիճակը լուրջ է։ Ճապոնիայի Նարիտա օդանավակայանում հերթապահում են արհեստական ինտելեկտով զինված ռոբոտ ոստիկաններ։ Նման ռոբոտներ առաջին անգամ են հայտնվել Նարիտա օդանավակայանում։ Ռոբոտի հասակը 1.5 մետր է, այն փոքր փոխադրամիջոց է հիշեցնում։ Ռոբոտում ներկառուցված արհեստական ինտելեկտը կարող է ակնթարթորեն վերլուծել տեղադրված տեսախցիկների ֆիքսած պատկերը։ Նրանք նաև համալրված են բարձրախոսներով և անհրաժեշտության դեպքում կարող են դիմել ուղևորներին որոշակի խնդրանքով։ Սպասվում է, որ այս ռոբոտները կպահպանեն կարգուկանոնը օդանավակայանում, ինչպես նաև կփնտրեն մոռացված կամ կասկածելի իրեր։